Մայրաթոռը հեռացրել է։ Դուք ցույց եք տալիս ձեր հավատքը, ձեր եկեղեցու նկատմամբ նվիրվածությունը։ Մի վայրկյան սպասեք։ Սրբազան հայր, մեկ վայրկյան, եթե կարելի է, էլի, իսկապես շատ են հարցերը։ Չէ, հարցերը շատ չկա հիմա։ Չէ, չէ, շատ կա։ Հետո։ Ասում է, կաթողիկոսը զավակ ունի, ապացույցներ ունեմ։ Մինչ այդ էլ ասել էր, թող հերքի կամ հաստատի, զավակ ունի, թե չունի։ Ասենք։ Ինչ ասենք։ Ինչ է ասում։ Ասում է, թող հաստատի։ Հաստատեց, ինչ է լինելու։ Իսկ ինչ է հաստատելու։ Այդ հանգամանքը։ ԴՆԹ թեստ կամ Ում ԴՆԹ-ն։ Ամբողջ Հայաստանի։ Կարծում եք նա հիմա իր ձեռքի տակ ապացույց Ինքը ավելի լավ կլինի նույն ոգևորությամբ փնտրի անհայտ կորածներին։ Իսկ քաղաքացիական բախումներ կարող են տեղի ունենալ, եթե ի վերջո խմբեր ձևավորվեն եւ գան դեպի եկեղեցի։ Ցավում եմ, բայց կարող է։ Իսկ այդ պարագայում կաթողիկոսը կհեռանա, դա Ոչ, ինչու պիտի հեռանա։ Թույլ է տալիս։ Ինչու պիտի հեռանա։ Իսկ ինչու է եկեղեցու դեմ այս արշավն իրականացնում։ Այ այդ իրեն հարցրեք։ Իսկ Մայրաթոռի արձագանքը մեղմ չէր, սրբազան։ Ոչ։ Իսկ վախենում են եկեղեցու Իր մակարդակի վրա էր։